որով որպես շրջակա միջավայրի ոլորտի առաջնահերթ ուղղություն ամրագրված է մեկանգամյա օգտագործման պոլիէթիլենային արտադրանքի գործածության աստիճանական կրճատումը եւ արգելումը։ Նախագծերի փաթեթով նախատեսվում է 2027 թվականի հունվարի 1-ից արգելել պոլիէթիլենային պարկերի եւ տոպրակների օտարումը, ինչպես նաև առկայությունը առևտրի օբյեկտներում, հանրային սննդի օբյեկտներում, շրջիկ առևտրի կետերում, տոնավաճառներում, մանրածախ առևտուր իրականացնելիս բացառությամբ կրշափաթեթավորման եւ երկրորդային հումքից արտադրված աղբի համար նախատեսված պարկերի։ Արգելքը կտարածվի նաև 50 միկրոնից ավելի հաստություն ունեցող պոլիէթիլենային պարկերի և տոպրակների վրա, սա փաստացի գործող կարգավորումով։ Որպես այլընտրանք դիտարկում են թղթից և կտորից պատրաստված բազմակի օգտագործման համար նախատեսված տոպրակները։ Արգելվում է նաև պլաստիկից կամ փրփրապլաստից պատրաստված մեկանգամյա օգտագործման տարաների և սպասքի առկայությունը կամ օտարումը նույն վայրերում։ Այստեղ ևս սահմանված է բացառություն կրշափաթեթավորման համար օգտագործվող կապարիչով պլաստիկից տարաների համար։ Որպես այլընտրանք դիտարկվում են թղթից և փայտանյութից պատրաստված սպասքը, ինչպես նաև թղթից կամ փայլաթիթեղից պատրաստված տարաները։ Սույն նախագծերով սահմանված արգելքները խախտող տնտեսվարողները կենթարկվեն վարչական պատասխանատվության, առաջին դեպքում նախազգուշացում, իսկ խախտումների կրկնության դեպքում կնշանակվի 100 հազարից մինչև 150 հազար դրամ տուգանք։ Հիշեցնեմ, պարոն վարչապետ, որ այս պահին գործող կարգավորումներով տուգանքը նախատեսվում էր 30 հազարից 100 հազար դրամ։ Վարչական իրավախախտումների վերահսկողությունը վերապահվելու է շուկայի վերահսկողության տեսչական և տեղական ինքնակառավարման մարմիններին համատեղ։ Մեկանգամյա օգտագործման պլաստիկի սպառման սահմանափակումը Հայաստանում ոչ միայն բնապահպանական, այլև քաղաքական, տնտեսական և առողջապահական կարևոր նշանակություն ունի։ Այն համահունչ է նաև քիչ առաջ քննարկված առողջության համընդհանուր ապահովագրության մասին օրենքի նախագծի տրամաբանությանը, քանի որ այս նախագիծը կանխարգելելու է շնչառական հիվանդությունների և քաղցկեղի ռիսկը։ Մեկանգամյա պլաստիկ թափոնները համարվում են բնության աղտոտման հիմնական աղբյուրներից, նպաստում են միկրոպլաստիկի կուտակմանը, որը վտանգ է պատճառում թե կենսաբազմազանությանը և թե մարդու առողջությանը։ Այս ամենը ցույց է տալիս, որ շրջակա միջավայրի պահպանությունն ու հանրային առողջության պաշտպանությունը փոխկապակցված գործընթացներ են, և դրանց լուծումը պահանջում է համակարգային մոտեցում և հետևողական քաղաքականություն։ Հարգելի գործընկերներ, կարևոր եմ համարում նշել նաև, որ այս քայլը կներկայացնի Հայաստանը որպես պատասխանատու և կայուն զարգացման սկզբունքներին հավատարիմ պետություն, հանդիսանալով հզոր ազդակ միջազգային հանրությանը Հայաստանում անցկացվելիք COP17 միջազգային համաժողովի նախաշեմին։ Խնդրում եմ հավանության արժանացնել ներկայացված օրենսդրական նախագծի փաթեթը։ Մյուսը, երկուսն էլ։ Մյուսն էլ նոր քվեարկենք, շատ լավ։ Ներկայացնում եմ արտադրական կեղտաջրի նախնական մաքրմանը ներկայացվող պահանջները սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագիծը մշակվել ի կատարում կառավարության 2021-26 թվականների միջոցառումների ծրագրին, նախագծով սահմանվել են արտադրական կեղտաջրի նախնական մաքրման պահանջներ, որոնք լիովին համահունչ են ԵՄ դիրեկտիվներին և մասնավորապես համաձայն քաղաքային կեղտաջրի մաքրման մասին դիրեկտիվի արտադրական կեղտաջրերը, որոնք մտնում են ջրահեռացման համակարգեր և բնակավայրերի կեղտաջրի մաքրման կայաններ, պետք է ենթարկվեն այնպիսի նախնական մաքրման, որպեսզի առաջինը չվնասվեն ջրահեռացման համակարգերը, կեղտաջրի մաքրման կայանները և հարակից սարքավորումները, և երկրորդ՝ չխոչընդոտեն կեղտաջրի մաքրման կայանի շահագործմանը և տիղմի մաքրմանը։ Համաձայն արդյունաբերական արտանետումների վերաբերյալ դիրեկտիվի, եթե արտադրական օբյեկտը կոլեկտորով է միանում քաղաքային մաքրման կայանին, անհրաժեշտ է նախնական մաքրում, եթե կեղտաջրերը կարող են վնասել կամ ծանրաբեռնել կայանը և եթե կան վտանգավոր նյութեր։ Նախագծով նախատեսվում են հետևյալ հիմնական դրույթները։ Եթե արտադրական կեղտաջրի արտանետումն իրականացվում է կենտրոնացված ջրահեռացման համակարգով, ապա համակարգը պետք է ունենա բավարար թողունակություն և կեղտաջրի որակը պետք է համապատասխանի կեղտաջրի ջրահեռացման համակարգի արտանետման պահանջներին։ 2026 թվականի հուլիսի 1-ից չի թույլատրվելու արտադրական կեղտաջուր արտանետողներին վերոնշյալ պահանջներին չհամապատասխանող կեղտաջրերն առանց նախնական մաքրում իրականացնելու արտանետել կենտրոնացված ջրահեռացման համակարգ։ Նշեմ, որ արտադրական կեղտաջուր արտանետողները նախնական մաքրումը պետք է իրականացնեն տեղային մաքրման կառուցվածքներում իրենց միջոցներին հաշվին և տեղային մաքրման կառուցվածքների նախագծումը պետք է իրականացվի մասնագիտական կազմակերպությունների կողմից։ Նախագծի ընդունումը կօգնի ապահովել, որ արտադրական կեղտաջրերը համապատասխան ձևով մաքրվեն մինչև ջրահեռացման համակարգ արտանետվելը։ Դա կնպաստի ջրահեռացման համակարգերի և մաքրման կայանների պահպանությանը, դրանց արդյունավետ աշխատանքին, ինչպես նաև շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Մաթևոսյան։ Առաջինը պլաստիկի հետ կապված, ես ուզում եմ մենք այսօրվա ինձ արձանագրենք, թե ինչ ա պետք, որպեսզի 2026 թվականի դեկտեմբերի 30 կամ չէ, դեկտեմբերի վերջին կառավարության նիստում մենք չպարզենք, որ վայ, այդ սահմանված ժամկետը չի լինում, իրատեսական չի և եկեք հետաձգենք ևս ինչ որ մի ժամանակով։ Դրա համար պետք է, որ սա հիմա ասում ենք 2027 թվականի հունվարի 1-ից, այսօրվանից, երեկվանից պետք է ալներ, լավ, ենթադրենք երեկվանից, բայց այսօրվանից ամենօրյա ռեժիմով այդ թեմայով աշխատանք պիտի արվի։ Տնտեսվարողների հետ, նախ հանրային իրազեկման արշավներ պետք է տեղի ունենան եւ այլն եւ այդպես շարունակ։ Եթե անհրաժեշտ է, պետք է աջակցության ծրագրեր անենք տնտեսվարողների հետ, թե ոնց են պետք է բովանդակություն տանք, պետք է ծրագիր տանք իրանք, որովհետեւ այդ մարդիկ, մենք բոլորս սովորենք աշխատել, ապրել պլաստիկի հետ։ Հիմա մենք այս բաները չենք արձանագրում։ Արգելել պլաստիկը, մենք գիտենք ինչ պրոբլեմներ կան պլաստիկի հետ։ Արգելել պլաստիկը կամ նրա մի հատվածը նշանակում է մեր կյանքի մի հատվածը սենց կտրել եւ դնել մի կողմ։ Դա ցավոտ է, որովհետեւ հիմի ինչքան էլ մեր օրգանիզմի մաս չի, չնայած հիմա ցավոք նաև մեր օրգանիզմի մաս է, բայց պլաստիկը պոկել այդ ցավոտ պրոցես է։ Մեզ թվում է, թե ինչ է, դե կառավարության որոշում է, օրենքը ընդունեցինք, վերջ, լուծվեց։ Ոչ, տենց չի։ Մենք պետքա ուղեկցենք ամբողջ պրոցեսը, հասկանանք մարդիկ ինչ պրոբլեմ հետ են բախվում այս որոշման արդյունքում, այդ պրոբլեմի լուծման մեր ճանապարհը եւ ընկալումը որն է եւ այլն եւ այդպես շարունակ։ Երկրորդ հարցի հետ կապված, այսինքն ես ակնկալում եմ, որ առաջիկայում մենք նաև աշխատանքային քննարկումների ժամանակ դուք ներկայացնեք, թե մինչև 2027 թվականի հունվարի 1-ը մենք ինչ պլան ունենք այս որոշումը կյանքի կոչելու համար։ Երկրորդ, ընդհանուր առմամբ պարզ է, մենք էլի տրամաբանական է ինչ որ առումով մենք տնտեսվարողներին ասում ենք, որ դուք պետքա ներդրումներ անեք, որպեսզի արտադրական կեղտաջրերը մաքրեք։ Բայց մենք դեռ մեր իրականության մեջ մի ուրիշ արձանագրում չենք արել, որ որևէ օգտագործված ջուր, որևէ օգտագործված ջուր առանց մաքրման բնություն պետքա չվերադառնա։ Որևէ ջուր օգտագործելուց հետո առանց մաքրման բնություն վերադարձնելը դա բնապահպանական աղետ է։ Հետևաբար մենք ամեն օր եւ ամեն ուր ապրում ենք բնապահպանական աղետի պայմաններում։ Չի կարելի ուղղակի որևէ ջուր օգտագործելուց հետո բնություն վերադարձնել առանց մաքրման։ Եվ իհարկե մենք ինչ որ ձևով, ինչ որ փաստաթղթերում սա գիտենք, բայց մենք իրականացման մեծ պրոբլեմներ ունենք։ Մասնավորապես այսօր ես նույնիսկ չգիտեմ, մեր մոտ ընդհանրապես բնակավայր կա, որ օգտագործված ջրերի մաքրման գործող նորմալ կայան ունի։ Ես խիստ կասկածում եմ, որ համենայն դեպս մենք այս թեմայով ռազմավարություն ունենք, համեցեք։ Պարոն վարչապետ, ունենք հայեցակարգ առհասարակ ջրային կառավարման, սա կարևորագույն հարցերից մեկն է։ Ընդ որում մենք բաժանել ենք երկու մասի հարցը, այն մաքրման կայանները, որոնք գտնվում են Սևանի ավազանում, որովհետև սա միայն շրջակա միջավայր վերադարձնելու հարց չի, նաև Սևանի վրա ազդեցության հարց է, որը ունի մեզ համար շատ ավելի բարձր նշանակություն։ Եվ առաջնահերթորեն այն երեք կայանները, որոնք Մարտունիի, Գավառի եւ Վարդենիսի կայաններն են, քննարկում ենք, թե դրանք ինչպես պետք է բերել կենսաբանական մաքրման աստիճանի, որ կարողանանք չեզոքացնել։ Իհարկե խնդիրը շատ բարդ է, բայց ուզում եմ պարզաբանել մյուս կողմից, թե ինչով է բարդ։ Մենք պետք է աստիճանաբար խոսենք այն մասին, որ այն վճարումները, որ մենք կատարում ենք ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների դիմաց, իրենք վաղուց վերանայված չեն բովանդակությամբ եւ ի սկզբանե նաեւ նախատեսված չի եղել, որ մենք դրանով վճարում ենք նաեւ մաքրման ծառայությունների համար։ Մենք պետք է գանք այն եզրակացության, ինչպես դուք նշեցիք արդեն, որ չվճարելով մաքրման ծառայությունների դիմաց մենք ըստ էության չենք վճարում ավելի առողջ սնունդ օգտագործելու համար, որովհետև այդ չմաքրվող ջրերը հետո ոռոգման համակարգի միջոցով գնում են դեպի բուսաբուծություն, հետո տարբեր կերպ վերադառնում են դեպի մեր սննդի տարբեր բաղադրիչներ։ Հետո մենք դրա համար վճարում ենք արդեն առողջապահության համակարգում։ Եվ մենք, այո, ունենք այդպիսի հայեցակարգային քննարկում, մենք նաև այս տարվա ընթացքում ռազմավարության մանրամասն քննարկումներ ենք ունենալու եւ առաջարկելու ենք լուծումներ, որոնք լինելու են ծախսատար, բայց բովանդակային առումով հարցը կարգավորելու նպատակ ունեցող։ Շատ լավ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ուզում եմ հայցում, ես ժամը 14-ին պետք է նիստ սկսեմ, թույլ տվեք գնամ էլի։ Իհարկե, համեցեք։ Շնորհակալություն։ Համեցեք։ Կան այլ դիտարկումներ թեմայի հետ կապված։ Համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, ես մի հարց ունեմ։ Խոսեցինք պլաստիկի մասին, մասնավորապես տարաների մասին։ Ուզում էի հարցնել, սա արդյոք վերաբերվելու է, օրինակ, պլաստիկից, օրինակ, սուրճի բաժակ կամ թան, չգիտեմ, տենց բաներ, որը մենք բնության մեջ լինելով որպես աղբ ոչ միայն տոպրակն ենք տեսնում, այլ նաև այդ տարաներն ենք տեսնում, որևէ ձև կարգավորելու կամ բան նպատակ հետապնդում է այս նախագիծը կամ դրա հետ կապված ինչ ենք մտածում։ Մերսի։ Հենց ամբողջ նպատակը այդ է, որ թանը խմենք գոնե թղթի բաժակով, որը ավելի շուտ է քայքայվում։ Չէ՞, պարոն Մաթևոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Բացառությունը կգործի կապարիչով պլաստիկից փակ տարաների համար եւ բացառությունը կգործի այն ապրանքատեսակների համար, որոնց քաշը չափելը, կշռելը հնարավոր է միայն փաթեթավորման ձևաչափով, օրինակ շաքարավազի օրինակը բերեմ։ Իսկ ձեր ասածը եթե վերաբերվում են շշերի, առանձին շշերին, ոչ թե առանձին բաժակներին, դրանք առանձին նախագծով ներկայացնելու են, որպեսզի ստանդարտները համապատասխանեն նորից ԵՄ դիրեկտիվներին։ Փակ շշային տարաների կապարիչների մասին է խոսքը։ Մենք բաժակները սպասքը հանում ենք ամբողջը։ Իմիջիայլոց հիմա Եվրոպայում նաև Եվրամիության տարածքում արդեն ջուրն է թղթե շշերով։ Այսինքն նույնիսկ ապակե շշերով ջուրը նույնիսկ գնալով ավելի պակասում, էլ չեմ խոսում նու պլաստիկ շշերի մասին, որ էլի պատահում է, բայց հիմնականում արդեն գոնե միջոցառումների ժամանակ մենք տեսնում ենք, որ թղթի պակետներով, որը մենք գիտենք, այդ պակետները, թղթի պակետները, որ կաթն է մեր մոտ այդ պակետների մեջ, բայց արդեն ջուրն են դրանց այդպիսի պակետներով օգտագործում։ Կափարիչը կան, որ կափարիչով չի, կան, որ բանի ճղելով բացվելու տարբերակով աշխատում կամ ինչ որ մի բան։ Համեցեք։ Այստեղ զուգահեռ, պարոն Խոջյան, երևի մենք պիտի ներմուծման ու արտադրության կարգավորումներն էլ համապատասխան, հակառակ դեպքում մենք կսկսենք դա գեներացնել, հետո տեսչական ռեսուրսով պայքարել դրա դեմ, որը անպայման լինելու է ոչ արդյունավետ։ Եթե սենց բան կա, այդ դեպքում մենք այսօրվանից որոշակի կոդեր սահմանին պիտի բան դնենք, ներմուծման արգելք, որ ստրես չլինի տնտեսության համար։ Ընդ որում այս խնդիրը առեք արտադրության ու ներմուծման հատվածում իրա դեմ պայքարենք։ Կարծում եմ ինչ-որ միջոցառումների կարիք կա զուգահեռ անելու։ Պարոն Գրիգորյան, դուք նկարագրեցիք մի ուղղությունը այն նրա, ինչ որ ես ասում էի, որ պետք է ուղեկցել, որովհետև որոշումը ինքը սենց հիմա ասենք ճյուղավորված գնում եւ տարբեր խնդիրների է հանդիպում, պետք է այդ բոլոր խնդիրները գույքագրել եւ հասկանալ, բոլորի համար լուծումներ առաջարկել։ Միտեղ պետք է արգելել, միտեղ պետք է խրախուսել, միտեղ պետք է քաջալերել։ Էդ է ճանապարհ, ուրիշ ճանապարհ չկա։ Բայց որ այս խնդիրը մեր երկրի համար վաղուց հասունացած է, դա մենք բոլորս տեսնում ենք նույնիսկ ցանկացած տեղ գնալով, ցանկացած տեղ գնալով, նույնիսկ մեքենայի պատուհանից է երևում, որ այդ պրոբլեմը արդեն էլ տեղ չկա, այնքան ահագնացող է։ Ջրերի հետ կապված էլ, այո, մենք պետք է մեր ռազմավարական արձանագրումը անենք, որ որևէ օգտագործված ջուր, որևէ տեղ, որևէ ձևով օգտագործված ջուր առանց մաքրման բնություն չպետք է վերադառնա, որովհետև դրա արդյունքում մենք վճարում ենք առողջապահությունում եւ շատ դեպքերում վճարում ենք, բայց արդյունք չենք ստանում, որովհետև արդեն ուշ է, պետք է այն սկզբից վճարած լինեինք շատ ավելի քիչ, բայց շատ ավելի արդյունավետ։ Խնդրեմ, կան այլ դիտարկումներ։ Չկան, ուրեմն ով։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Գտնում եմ առիթը պատեհ է, նաև տեսչական իսկ քանի որ խոսվեց փոխվարչապետի կողմից, նշենք, որ մի կարևոր հանգամանք ևս առաջին նախագծով գնում ազգային ժողով, պայմանավորված ծխախոտային արտադրանքի հետ կապված վերահսկողության տիրույթում, այսինքն փոփոխություն է տեղի ունենում նաև այդ մասով։ Մենք տոպրակների հետ նաև վերահսկողություն իրականացնելու ենք այդ բաց վաճառքի և գոստերի նկատմամբ, ու շատ կարևոր է բարձրաձայնել, որ այլևս ստուգման շրջանակներում չի լինելու, այսինքն մենք նախապես ծանուցման խնդիր չենք ունենալու և տեսչական մարմինը կարողանալու է դիտարկման եղանակով անել ու սահմանափակում չկա, այսինքն ցանկացած իրավիճակում հնարավոր է լինելու տեսչական մարմնի կողմից վերահսկողություն իրականացնել ու արձագանքել այդ մասով։ Շնորհակալություն։ Դե որ հասակը տեղ մի դեպք պատմեմ։ Այս վերջերս մի խանութ եմ մտել եւ դե ծխախոտները սովորաբար լինում են այդ ելքի հատվածում եւ ծխախոտները բաց ուղղակի բան այդ վաճառադարակների վրա են։ Վաճառողին ասում եմ, բա սրանք փակ պետքա չլինեն, ասում է հա։ Ասում եմ, բա ինչի փակ չեն։ Մեկ էլ սենց Բրյուս Լի արագությամբ մի հատ սենց շարժում անում, տեղում փակվում, ասում է փակ են։ Համեցեք։ Տեսեք, պարոն Մարտիրոսյանը ասում է, ասեցեն ինչից ես վախում եմ, որովհետև ես ասում եմ առևտրի սրահում դրա դեմ պայքարելը տեսչական գործառույթով արդյունավետ չէ կամ անարդար է առնվազն ինչի, որովհետև մենք ունենք երևի առնվազն 8000 միավոր վաճառ ու արդյունքում դա կավարտվի նրանով, որ ուղղակի կենտրոնում երկու հատ միջոցառում կտեսնենք ու դրանով խնդիրը կավարտվի։ Ես ասում եմ արտադրողի մոտ պետք է արգելել դրա արտադրությունը եւ ներմուծողի մոտ պետք է արգելել դրա սահմանին պիտի ներմուծումը։ Դուք պլաստիկի մասին եք հիմա խոսում։ Մենք ես կարծում եմ ծխախոտ, բա ծխախոտի մասին ենք մենք ասում։ Չէ։ Բա ծխախոտի լուծումը կներեք շատ տեղերում տվել են, արգելում են ընդհանրապես ծխախոտի տուփի վրա որևէ բան գրել, սենց սպիտակ բան է, այս սենց։ Տեսեք, օրինակ ձեր ասածը դա շատ ավելի արդյունավետ կարգավորում է, քան այն ենթադրենք իրան այդ դեպքում մենք պիտի տեղ կանոնակարգով ուղղակի դնենք պահանջ, որ էդ է մեր ազատ շրջանառության ապրանքը, դա պիտի լինի։ Այսինքն ինչ որ կարելի է անել ներմուծողի կամ արտադրողի հաշվին, էֆեկտիվը անել իր հաշվին, ոչ թե տեսչական գործառույթով կանխել, որովհետև նախ ծախս ենք խնայում, երկրորդը արդյունավետություն ենք բարձրացնում։ Բայց ես իրոք պլաստիկի մասին էի ասում, պարոն վարչապետ։ Հա, չէ, ես ծխախոտի մասին էի ասում, որովհետև տենց բաներ կան, որ սենց բացվում են, փակվում են։ Բայց այդ վաճառողը այնքան, ասում եմ, դե ես Բրյուս Լին հիշեցի այդ պահին, որ այնքան արագ արեց։ Բայց ես ուրիշ բան ասեմ։ Հիմա նույն կաթնամթերքի հետ կապված մենք տառապելով ինչ որ անդադ որոշումներ ենք կայացնում, բայց ես էլի խանութներ եմ մտնում, ես չեմ կարող տարբերեմ որ կաթնամթերքը որն է, որովհետև կյանքում բան չի փոխվել։ Նույն ոնց եղել է, նենց էլ մնացել է։ Այսինքն չի լինում դա իրականության մեջ ասել, որ էս կաթնամթերքա կաթով, էս կաթնամթերքա սոյայի բանով, չգիտեմ, յուղով։ Չնայած ոնց որ կարգավորումը ընդունել ենք, թե չենք ընդունել։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, կարգավորումը կա, պետք է գույներով առանձնացվի, արդեն բազմաթիվ տեղերում գնացել վերահսկողություն արել են ու կարգադրակները տվել են, որ իրապես առանձնացնեն, որտեղ որ մաքուր կաթնամթերքն է, որտեղ որ հավելումներով է։ Ձեր նշած իրավիճակը կարգավորելու մասով էլ արդեն գրասենյակում նախագիծ կա, որը մենք առաջիկայում կշրջանառենք։ Մենք տեսչական վերահսկողության շրջանակներում փորձում ենք հնարավորություն տանք արդեն տեսուչներին նաև տեսանկարառնող սարքերի միջոցով վերահսկողություն իրականացնել, որպեսզի նման դեպքերում, երբ տեսուչը գնում է վերահսկողությունն անելու, այդ արագ փակելու արդյունքում մենք չենք կարող։ Ինքը ասում է բաց ա եղել, տնտեսվարողն ասում է փակ ա եղել ու գնում ենք դատարան, դա առաջիկայում կունենանք։ Ինչ վերաբերում էր ծխախոտի մասով, պարոն Գրիգորյան, այդ հարցը արդեն կարգավորված է, մենք ունենք հիմա կարգավորում, որ կոնկրետ իրացնողին նախորդ տարվա շրջանառության 1%-ի չափով է տուգանքը լինում, այսինքն ծխախոտ արտադրողը, եթե սխալ է արտադրել ԳＯՍՏերով ու փոխանցել է արդեն ուղիղ վաճառակետին, մենք գնում ենք արտադրողի մոտ։ Վաղը մյուս օր հնարավոր է նաև այս տոպրակների հետ կապված էլ այդ կարգավորումը տալ։ Վարչապետ, կներեք, ուղղակի շատ կարևոր հարց է, ու մենք սրա այս հարցերի վրա շատ ենք տառապում, որովհետև ես ձեր նկարագրածի շղթան հիմա ամփոփեմ։ Հետո դուք կազմում եք արձանագրություն, տնտեսավարողը բողոքարկում է դատարան ու դատարանում հաղթում է։ Արդյունքում մենք ունենում ենք մի հատ մեծ դատական համակարգ, ունենում ենք բազմաթիվ բարձր վարձատրվող դատավորներ ու միշտ չեն հերիքում դատավորները, ինչպես գիտեք, ու որ նայում եք իրանք ինչ գործեր են քննում, քննում են այն գործերը, որոնք դուք նկարագրում եք։ Այդ իմաստով ես դա է պատճառը, որ ես կարծում եմ, որ մենք անարդյունավետ, անարդյունավետ, անարդյունավետ շղթաներով շատ երկար ենք գնում, փոխարենը պիտի ուղղակի կանխարգելենք աղբյուրի մոտ, դա է իմ ասածը։ Նույնը հիմա մենք ամենամեծ պրոբլեմը նա է, որ մենք ունենք վարչական վարույթների իրականացման մեծ պրոբլեմ, որովհետև վարչական վարույթների, ցավով եմ ասում, 90%-ը իրականացվում է ըստ դատական համակարգի խախտումներով եւ գործերը տապալվում են դատարանում։ Նրա պիտի սրա հետ մի բան անենք։ Շատ լավ, դե այդ հարցեր են, որ էլի մեկ է լուծում որն է, պետք է հետևողական նպատակը ձևակերպենք, հետևողական գնանք այդ նպատակի լուծման ճանապարհով, որովհետև տեսեք, տասնամյակներով ձևավորված ավանդույթները, ավանդույթները, չէ, թերությունները մի որոշումով հնարավոր չի վերացնել։ Պետք է ուղղակի շարունակաբար եւ հետևողական գնալ, տեսնել, որոշում կայացնել, հետո էլի գնալ տեսնել այդ որոշումը աշխատեց, չաշխատեց, եթե չաշխատեց, ինչու չաշխատեց եւ հետևական շարունակել դա անել, որովհետեւ դա մեկը մի գործողություն անի լուծում չկա, համեցեք։ Պարոն վարչապետ, ուղղակի նշեմ, որ հարցի քննարկումը արդեն փաստացի առկա է մեր օրակարգում վերջի 5 տարիների ընթացքում։ Եվ 2022 թվականին նաև պարոն Գրիգորյանի նշած մտահոգությունները հաշվի առնելով նախարարությունը անցել է ոչ միայն փաստացի ամբողջական արգելքների, այլ անցավ 50 միկրոնից ավել պլաստիկի օգտագործմանը որպես միջանկյալ լուծում։ Եվ այս ամբողջ ընթացքում էկոնոմիկայի նախարարության գործընկերներ և տնտեսվարողների հետ անընդմեջ քննարկումներ են եղել։ Եվ ոլորտը նաև ուներ սպասում, որ վաղ թե ուշ նման նախագիծ ընդունվելու է, բայց միևնույն ժամանակ, քանի որ նշեցի, որ 2027 թվականի հունվարի 1-ին է վերաբերվում սահմանափակումները, մենք զուգահեռ կշարունակենք աշխատել։ Շատ լավ, շատ լավ։ Հարցերը դրվում են քվեարկության, հարց համար 16, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարց համար 31, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։